Քարոշչության օրերի ու դրան նախորդող երկու շաբաթների ընթացքում էկրաններին ավելի շատ հանրապետական կուսակցության ներկայացուցիչներն են հայտնվել։ Երևանի մամուլի ակումբի կողմից 5 հեռուստաալիքների մշտադիտարկումը ցույց է տվել, որ այս առումով իշխող կուսակցությունից հետ չի մնացել Ծառուկյան դաշինքը։ Ի տարբերություն մյուս ուժերի, դաշինքի մասին նաև ավելի շատ են դրական լուսաբանումները։ Երևանի մամուլի ակումբը դիտարկել է Կենտրոն, Երկիր, մեդիա, Հանրային, Արմենիա և Շանթ հեռուստաընկերությունները։ Եթե հանրապետական կուսակցությունը մոտավորապես չափ է լուսաբանված տարբեր լրատվամիջոցներում, Ծառուկյան դաշինքի առավելությունը հիմնականում Կենտրոնի հաշվին է։ Այն կուսակցությունները, որոնք առավել քիչ են լուսաբանվում, դա կոմունիստական կուսակցությունն է, ազատ դեմոկրատները։ Հրապարակումները հիմնականում չեզոք են եղել, թեև վիրավորական արտահայտություններ ևս հնչել են։ Դիտարկման ողջ ընթացքում էթիկայի կանոնների 31 խախտում է արձանագրվել, որի գերակշիռ մասը Կենտրոն հեռուստաընկերության եթերում։ Խախտողը միայն մի դեպքում է եղել ռեպորտաժի հեղինակը, մյուս դեպքերում տեսանյութում երևացող անձինք են վիրավորանքներ հնչեցնում։ Երևանի մամուլի ակումբի նախագահի խոսքով, թեև լրատվամիջոցը հաճախ պատասխանատու չէ տեսանյութում հնչած կարծիքների համար, սակայն եթե դա մի թեմայի է վերաբերում ու պարբերաբար կրկնվում, ապա այստեղ կարելի է միտում տեսնել։ Լավագույն օրինակ այն ժամանակահատվածի համար, որը ես նշում եմ, դա պատասխանն էր Ծառուկյան դաշինքի ներկայացուցիչների ազատ դեմոկրատների կողմից այդ 15 կետերի քննադատության վերաբերյալ։ Երբ մեկ հեռուստաալիք Կենտրոնը պատասխանը Ծառուկյան դաշինքի ներկայացուցիչների այդ քննադատությանը հնչեցնում է իր հաղորդումներում 11 անգամ, դա արդեն բնականաբար հետևություն է ենթադրում, որ տվյալ հեռուստաալիքը որոշակի քաղաքական նպատակ է հետապնդում։ 5 հեռուստաալիքներից 31-ից 21-ը հենց Կենտրոնով էր, եւ այդ 21-ից 11-ը հենց այդ ազատ դեմոկրատներ Ծառուկյան դաշինք հակասությունների վերաբերյալ էր։ Բորիս Նավասարդյանի խոսքով, ինչպես նախորդ խորհրդանական ընտրությունների քարոշչության, այնպես էլ այս ընթացքում հեռուստաալիքները կուսակցականացված են եղել նախապատվություն տալով կոնկրետ քաղաքական ուժի։ Կենտրոնն ակտիվորեն անդրադարձել է Ծառուկյան դաշինքին, Երկիր մեդիա հեռուստաընկերությունը, Հայ հեղափոխական դաշնակցությանը։ Նավասարդյանի խոսքով, դա հատկապես ակնհայտ է եղել պաշտոնական քարոշչությանը նախորդող երկու շաբաթների ընթացքում։ Կուսակցականացումը դա եղել է եւ ցավոք շարունակվում է։ Ասեմ, որ արդեն քարոզարշավության շրջանում այդ երևույթը չկար, որտեղ շատ ավելի ուշադիր են, շատ ավելի պատասխանատու են զգում, որ կարող է խնդիրներ ունենան։ Նոր ընտրակարգը դժվարություններ է ստեղծել տարածքային թեկնածուներին հավասարաչափ անդրադառնալու առումով, քանի որ նրանց թիվն այնքան մեծ է, որ դժվար է բոլորին նույն եթերաժամը տրամադրել։ Բորիս Նավասարդյանի խոսքով, դժվար է եղել նաև տարբերակել աշխատանքային ու քարոշչական հանդիպումները։ Հանրապետական կուսակցության երկու ամենաբարձրաստիճան դեմքերը փաստորեն ցուցակներում չեն։ Դա նույնպես մեր ընտրությունների պատմության մեջ առաջին անգամ է այդպես։ Բայց գոնե այդ երկուսից մեկը երևի ամենատենց կարևոր տանող ուժն է ամբողջ քարոզարշավի, ես նկատի ունեմ վարչապետ Կարեն Կարապետյանին, ասենք ինքը ունեցել է այցելություններ շրջաններ, որոնք կարծես թե աշխատանքային այցելություններ են, բայց իր հանդիպումը ժողովրդի հետ հանրապետական կուսակցության խորհրդանիշների ֆոնին է եղել։ Մշտադիտարկումն իրականացվում է Եվրոպայի խորհրդի եւ Եվրոպական միության օժանդակությամբ, խախտումների արձանագրումը խորհրդատվական բնույթ ունի եւ իրավական պատասխանատվություն չի ենթադրում։ Մշտադիտարկման վերջնական արդյունքները կներկայացվեն ապրիլի 4-ին։